Esora telegom Lucien Chigovaret. Iranasaur Mekela Zaxo Bajma check. Or Kabashmi Kedo Ishkabuzevaret. Iranasa Kefas Inchkam Kuda et Kambadivare, a digiman Znagangordne. Inchesen? Իրանսա քեֆս ինչքան կուտա այդքան պիտի վառեմ, մտի իմ անձնական գործնի, ես ինձ բաժանված կհամարեմ։ Ինքը կսե որ քեֆս ինչքան կուտա, այնքան պիտի վառեմ։ Իրանսա թող վառե, վառե։ Ինձի վառեց, երեխեքին վառեց, թող քաղաքն էլ վառե։ Ընկել խասարի։